Չարենցավանի TV3 հիմնական դպրոցն է, 11 օր է աշակերտների մեծ մասը հրաժարվում է դասարան մտնել, դասադուլ է։ Աշակերտների բողոքին ծնողներն են միացել, պահանջում են նախկին տնորեն Լուսինե Կարապետյանի պաշտոնավարման ժամկետը երկարացնել և չեն ընդունում նոր ընտրված տնորենին։ Մենք արդարություն ենք պահանջում, ուզում ենք մեր տնորենը հետ գա, այսքան ծնողները հավաքվել են միայն Տիկին Կարապետյանի համար։ Մեղք է մեր երեխաները, կրտվել են ուզում, այս բանից լարված վիճակից ուզում են դուրս եկած լինեն։ Նայեք, տեսեք իմ թորնիկը ինչ ա գրում։ Որ ես գյուղ եմ գնում, ես էլ ստեղ մնալ չեմ ուզում, ես էլ չեմ ուզում։ Նորանշանակ մարզպետից հետո ամեն ինչ գլխի վայր շուռ է եկել։ Վարչապետի պաշտոնակատարը դեռ նախընտրական քարոշության ընթացքում չարենցավանցիներին խոստացել էր օբյեկտիվ լուծում տալ խնդրին։ Դպրոցի ներսում Փաշինյանը հորդորում է 13 տարի դպրոցը ղեկավարած տնորենին վաստակած հանգստի գնալ։ Ես ուզում եմ Տիկին Կարապետյան ձեզ շնորհակալություն հայտնել ձեր աշխատանքի համար։ 13 տարին քիչ չի և ուզում եմ նոր տնորենին հաջողություն մաղթել և ուզում եմ ձեզ կոչ անել, որ այս իրավիճակից իսկապես գլոբալ առումով ուժեղացած դուրս գանք և դուք էլ կարծում եմ ձեր հեղինակությամբ կարող եք օգնել, որպեսզի այս իրավիճակը հարթվի։ Վարչապետի պաշտոնակատարը դպրոցի բակում հայտարարում է, որ երեկոյան Կոտայքի մարզպետը օրենքի համաձայն TV3 դպրոցում նոր տնորեն կնշանակի։ Տիկին Բալյանին կնշանակի տնորեն։ Դպրոցի տնորենի ընտրությունները չեղան անելու որևէ հի։ Այս Նիկոլ Փաշինյանի հորդորներին ծնողներից են պատասխանում։ Ձեր խոսքերից մի փոքրիկ մեջ վերում եմ ուզում անել։ Խոսքը հերավում է այն փաստին, որ դուք վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ասացիք, եթե ժողովուրդը մեկ անգամ 5 րոպե չուզենա, ես վարչապետ չեմ լինի։ Եվս մեկ փաստ էլի ձեր խոսքերից էլի մեջ վերում։ Ասացիք, եթե գյուղը կանգնի գյուղապետի համար, գյուղապետը կվերանշվի այն գյուղապետը, ով որ գյուղն ա ուզում։ Հիմա այսօր այսքան ծնողներ նյուժելի մեկ ձայնի արժեք չունեն, որ այսքան ծնողների ձայնը ասի արժեք։ Բայց կներեք, եթե դուք մտածում եք, որ օրինակ օրենքը պիտի փոխվի այնպես, որ ծնողները ընտրեն, այդ ճիշտ օրենք չի, որտեղ դա սխալ տեղ կտանի։ Վարչապետի պաշտոնակատարի դպրոցից հեռանալուց հետո 13 ուսուցիչ իրենց տնորենի հետ դպրոցից հեռանալու դիմում գրեց։ 13 ուսուցիչ և 5 վարչական աշխատող դուրս են գալիս աշխատանքից։ Ուսուցիչների քայլին ծնողները հետևեցին, երեխաներին հանում են դպրոցից։ Չկա Անգեր Կարապետյանը դպրոցում, չկա իմ աշը, իմ երեխը վերջ, ու իմ նման լիքը ծնողներ։ Վերցնում ենք թղթեր ու դասարաններով երեխեքի տեղափոխում ենք այլ դպրոց։ Հենց հիմա մեզ սպասում են, հենց հիմա։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Այլուր։